Պարոն Ռուբինյան, նախ կուզեի անդրադառնայիք Իրանից հնչող գնահատականներին, կրկին խնդրի հետ կապված Իսլամական հեղափոխության առաջնորդի խորհրդականը Հայաստանի դեսպանին է հանդիպել և խիստ հայտարարություն է հնչում իրենց կողմից, կարծեմ նախնական շրջանում էլ իրենց գնահատականները սուր էին, որ TRIPP-ը նույն Զանգեզուրի միջանցքն է, որ Իրանը դեմ է այդ նախագծին և այսպես շարունակ։ Ուզում եմ հարցնել, Հայաստանը պարբերաբար պնդում էր և հիմա էլ կարծես թե նույն դիրքորոշումը կա, որ փարատված են այն մտահոգությունները, որ կարող էր Իրանը ունենալ, չկա որևէ խնդիր, բայց շարունակում են այս գնահատականները հնչել։ Ձեր կարծիքով ինչու և առհասարակ այս գնահատականները մտահոգում են Երևանը։ Նախ պետք է հիշել նաև, որ ձեր նշած հրապարակմանը զուգահեռ եղել է նաև հրապարակում, թե ինչ է ասել մեր դեսպանը իրանական կողմին, և դեսպանը կրկնել է, որ TRIPP-ը բիզնես նախագիծ է, որը գործելու է Հայաստանի ամբողջական ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, իրավազորության ներքո և հավասարության, փոխադարձության սկզբունքներով, և ոչ, TRIPP-ը նույն Զանգեզուրի միջանցքը չէ։ Ինչ վերաբերում է Իրանի դիրքորոշումներին, մենք մշտապես կապի մեջ ենք մեր իրանցի գործընկերների հետ և տեղեկացնում ենք իրենց զարգացումների վերաբերյալ, հաշվի ենք առնում իրենց զգայունությունները, իրենց շահերը հաշվի առնված են, և այս առումով շատ կարևոր է նշել, որ Իրանի արտգործնախարարությունը, այդ թվում Իրանի արտգործնախարարը բազմիցս նշել է, որ այս նախագիծը իրենց կարմիր գծերը հաշվի առնում է և նաև հնարավորություններ է ստեղծում իրենց համար։ Ես կարծում եմ, սա ուժի մեջ է։ Իսկ պարոն Ռուբինյան, այդ դեպքում ինչու են նման հայտարարությունները ձեզ հնչում, ի՞նչն է։ Դե մենք բազմիցս, մենք պետք է հաշվի առնենք Իրանի, ընդհանրապես ցանկացած երկրի պաշտոնական դիրքորոշում հայտնում է տվյալ երկրի արտգործնախարարությունը։ Մենք հիմնվում ենք Իրանի արտգործնախարարության հայտարարությունների վրա։ Այսինքն կարող ենք ասել, որ այս մտահոգությունները, որ այս մյուս թևից են հնչում, այդքան էլ չեն անհանգստացնում Երևանին։ Մենք կարող ենք ասել հետևյալը, որ Ա, բացառվում է Հայաստանում լինի որևէ նախագիծ, որը կհակասի Հայաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը և չի լինի Հայաստանի լիակատար իրավազորության ներքո։ Բ, մենք հաշվի առնում ենք մեր հարևանների բոլոր կենսական շահերը և Իրանի դեպքում ընդհանրապես այդ շահերը Հայաստանի հետ մեծամասամբ համընկնում են։ Մենք չենք կարծում, որ կա որևէ անհանգստանալու բան և այս առումով ընդհանրապես կապի մեջ ենք մեր բոլոր գործընկերների հետ և մեզ ուրախացնում է այն փաստը, որ Իրանի արտգործնախարարությունը բազմիցս նշել է, որ այս հարցում իրապես միջանցքի խնդիր չկա և Իրանի կարմիր գծերը նույնպես հաշվի առնված են, որովհետև իրականում դա ոչ միայն Իրանի կարմիր գիծն է, դա առաջին հերթին Հայաստանի կարմիր գիծն է, որ Հայաստանի տարածքով արտատարածքային միջանցք չի լինելու։ Պարոն Ռուբինյան, Ռուսաստանից ևս այս առումով հայտարարություն կա, ասում են, որ Մոսկվան պատրաստ է Երևանի հետ քննարկել այսպես կոչված TRIPP-ի երթուղին, նշում են, որ Հարավկովկասյան երկաթուղի ընկերությունը կոնցեսիա ունի Հայաստանի երկաթուղային ցանցի կառավարման համար և որ հանրապետությունով անցնում է նաև ռուսական երկաթուղին, այսինքն համատեղման նաև մասին են Ո՞րն է ձեր հարցը։ Ռուսաստանի ներկայության մասով քննարկումներ կան ԱՄՆ-ի Ինչի մասով։ Չէ, չկան։ Չկան։ Իսկ ինչպես է ընկերություն հնարավոր է մասնակցի TRIPP-ի Նման քննարկում չկա։ Իսկ այդտեղից հնչող հայտարարությունները ուղղակի ցանկություններ են, ինչպես կբացատրեք։ Չգիտեմ, չունեմ մեկ, չեմ կարող բացատրել, չգիտեմ։ Այսինքն ցանկություն չկա, պարոն Ռուբինյան, թե Ինչի մասն է խոսքը, ես չեմ հասկանում։ Դե իրենք ասում են պետք է մասնակցություն ունենան։ Ինչի մեջ։ Բացառում եք, որ այդ նոր կառուցվող երկաթ Բայց խոսում եմ մարդու հետ։ Ինչի մեջ։ Նրանք ասում են պատրաստ են քննարկում ունենալ։ Շատ լավ, ուրախ ենք, որ պատրաստ են քննարկումների։ Ուրախ ենք, որ պատրաստ են քննարկումների։ Մենք էլ ենք պատրաստ։ Ինչի՞ն։ Այդ քննարկումը։ Ինչ քննարկում։ Իրենց ասած։ Ինչ ասած։ TRIPP-ում ներկայություն ունենալու, Նման քննարկումներ չկան։ Ռուսական ընկերություն անվանական համալում։ Սիրելիներս, ուզում եք 160 անգամ ասեմ, նման քննարկումներ չկան։ Բայց բացառում եք, որ դիրքորոշումն էր հետաքրքրական։ Թույլ տվեք հարցն ավարտեմ։ Ես հիպոթետիկ հարցերի չեմ պատասխանում։ Պարոն Ռուբինյան, ես հարց ուզում ձեզ։ Այո, շատ լավ։ Լսում եմ ձեզ։ Արդյոք մինչև տարվա ավարտը, ինչպես բազմիցս հայտարարվել է, կաթողիկոսին հեռացնելու գործընթացը կավարտվի։ Որտեղ, ով է հայտարարել, որ կաթողիկոսին, եթե հավանաբար կաթողիկոս ասելով նկատի ունեք Կտիչ Ներսյանին, ով է հայտարարել, որ մինչև ով է հայտարարել, որ մինչև տարվա ավարտ։ Ով անուն ազգանուն։ Հավանական համարում։ Հա, հավանական համարում եմ, հավանական համարում եմ ընդհանրապես, որ Կտրիչ Ներսյանը, այսպես ասեմ, հավանական չեմ համարում, որ Կտրիչ Ներսյանը որևէ ձև ունի իր ձևով կամ այլ ձևով որևէ ձև ունի մնալու կաթողիկոսական գահին, որովհետև ինքը չի կարող մնալ այդ գահին։ Ամանորի գիշերը։ Ես կարծում եմ ինքը կհեռանա։ Քրիստոնեաբար, քրիստոնեաբար, քրիստոնեաբար։ Մի քիչ բացենք, պարոն Ռոպյան։ Ինչ կա, Աստվածաշունչը կարդացեք, կբացվի։ Իսկ ամանորի գիշերը շնորհավորանքը ցուցադրվելու է, թե այս տարի։ Ում շնորհավորանքը։ Կաթողիկոսի։ Ես կարծում եմ թափուր է մեր կաթողիկոսական գահը։ Կարող ուրիշ հոգևորականի տեսնենք, օրինակ։ Չգիտեմ, չգիտեմ, ես ոչ Ամերիկում եմ աշխատում, ոչ էլ հոգևորական եմ։ Պարոն Ռուբինյան, սկսվել է թեկնածուների հետ երկխոսությունը կամ հարցաքննություն, հարցուպատասխան քննություն, չգիտեմ, դուք գիտեք ինչպես ձևակերպել։ Ինչ նորից կասեք։ Ձեր թեկնածուների հետ։ Հա, ինչ հարցաքննություն, ինչ նկատ։ Երկխոսություն եք սկսել, հարցուպատասխան։ Հա, հարցաքննություն բառը օգտագործեցիք, հա։ Բայց ինչի եք դուք, օրինակ, այդպես բառեր օգտագործում։ Հարցաքննություն կարող է, օրինակ, Հայ ազգային կոնգրեսում լինի, ինչի եք դուք այդպես բառեր օգտագործում։ Մենք ձեր մոտ տպավորություն ենք թողել հարցաքննողների, հա։ Քննողների։ Ոչ էլ քննողների, հա։ Ոչ էլ երկխոսություն է։ Մենք ի տարբերություն Հայաստանի կուսակցությունների գերակշիռ մեծամասնության, ես կասկածում եմ, որ նույնիսկ ի տարբերություն բոլոր մյուս կուսակցությունների, ունենք նախընտրական ցուցակի ձևավորման ժողովրդավարական սիստեմ, երբ որ նախընտրական ցուցակը ոչ թե ձևավորում է մեկ մարդ կամ մեկ վարչություն, այլ մենք ունենք հստակ ընթացակարգ, որ մարդիկ կուսակցականները, ի դեպ նաև ոչ կուսակցականները կարող են առաջադրել իրենց թեկնածությունները ցուցակում ընդգրկվելու համար։ Հետո վարչությունը հանդիպում է թեկնածուների հետ, ունենում է նախնական քննարկում, որի արդյունքում իրականացնում է թեկնածուների գրանցում։ Հիմա մենք այդ փուլում ենք։ Հիմա շարունակեք ձեր հարցը։ Նախնական քննարկումների փուլում քանի թեկնածու է օրինակ արդեն կա։ 300-ից ավել է դիմել։ Օրինակ արդեն որոշել եք ձեր այս ցուցակից մարդկանց։ Չէ, դե չէ, այդ քանի որ գործընթացը չի ավարտվել, ես հիմա չեմ ուզում հստակ ասեմ ով է գրանցվել, ով ոչ, գործընթացը շարունակվում է։ Որ ցուցանիշների վրա եք գնում, պարոն Ռուբինյան։ Ներողություն, հերթով էլի։ Եթե գաղտնիք չէ, Ի սկզբունքով է։ Ինչ եք հարցնում, հարցաշարը։ Հիմնականում բարեվարքության հետ կապված հարց, այսինքն միտքը հետևյալն է, քանի որ նախընտրական ցուցակը կազմվելու է համաժողովի կողմից, նախ պետք է թեկնածուներին գրանցել, որպեսզի իրենք մասնակցեն քվեարկությանը, եւ գրանցման հիմք է հանդիսանում մինիմալ շեմ, այսինքն շեմ, որը վարչությունը համարում է, որ թեկնածուն հաղթահարում է գրանցվելու եւ քվեարկությանը մասնակցելու։ Ինչ։ Դե ըստ իրավիճակի, ըստ տարբեր հարցեր, տարբեր կաթողիկո նախ եթե կաթողիկոս ասելով նկատի ունեք Կտրիչ Ներսյան, ոչ ամենևին ինքը մեր քննարկումների առարկա չէ թեկնածուների գրանցման հարցում։ Տարօրինակ հարց եք տալիս իրական։ Ախր նայեք, օրինակ կարող է Հայաստան դաշինքում կամ Ռոբերտ Քոչարյանին պատկանող լրատվամիջոցներում մարդկանց գնահատում են ըստ Քոչարյանին նվիրվածությամբ։ Քաղաքացիական պայմանագիր, ներողություն, ներողություն։ Քաղաքացիական պայմանագիրը կուսակցություն չի, որը հիմնված է մեկ մարդու շուրջ։ Քաղաքացիական պայմանագրում քաղաքացիական պայմանագիրը այդպիսի կուսակցություն չի, քաղաքացիական պայմանագիրը, օրինակ, չգիտեմ, այլ նախկին այսպես կոչված նախագահների կուսակցությունների պես չի, որտեղ բոլորը ներողություն, այո, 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 եւ ի տարբերություն շատ քոչարյանական կուսակցությունների եւ լրատվամիջոցների քաղաքացիական պայմանագրում մարդիկ կարող են տարբեր կարծիքներ ունենալ։ Այո, այո, այո։ Հովիկ Աղազարյանը վառ օրինակն է մարդու, որը ներկուսակցական լուրերը հայտնել է լրատվամիջոցներին, փակ տեղեկատվությունը։ Դրա համար ինքը դա հանցագործություն չի, բայց ինչքան գիտեմ, որ Հովիկ Աղազարյանը մեղադրվում է կաշառք ուզելու մեջ, բայց դա թող դատարանը, բայց դա թող չեմ կարծում, որ դրա վերաբերյալ ինչ-որ դատական գործ կա։ Չգիտեմ, դուք ավելի լավ եք հետևում, բայց ինչ եմ ուզում ասել, եթե դուք ձեր հարցերով ուզում եք ենթատեքստ դնել, որ ԿՊ-ն այնպիսի կուսակցություն է, որտեղ ամեն ինչ չափվում է Փաշինյանի նվիրվածությամբ, դուք, կարծում եմ, այս դեպքում դատում եք ձեր սեփական ներողություն արտահայտությանս համար չափվածության աստիճանով։ Պարզապես հրապարակային դաշտում չեք տեսնում, որ այդ կարծիքը հայտնել։ Այսինքն, եթե Չէ, չէ, նկատի ունեմ ձեր ներողություն, երևի լավ չարտահայտվեցի իրոք։ Նկատի ունեմ ձեր մտքի փչացվածության աստիճանը։ Չէ, որովհետև ոչ, որովհետև դուք շատ վիրավորական ենթատեքստ եք դնում ձեր հարցերի տակ։ Այո, որովհետև դուք ենթատեքստում դնում եք։ Չէ, տեսեք, էլի բան եք։ Տեսեք, չէ։ Կարող եք հարցնել, բայց կրկնում եմ, դուք ձեր հարցի տակ դնում եք մանիպուլյատիվ եւ վիրավորական ենթատեքստ, որովհետեւ ես ձեզ չեմ հարցնում, չէ, օրինակ, ձեր գլխավոր արժանիքը ձեր բանում, ձեր խմբագրությունում, միթե ձեր խմբագրին կամ ձեր լրատվամիջոցի տիրոջը նվիրվածությունն է։ Չէ, ինչով այլ, ինչով այլ։ Բայց ամեն դեպքում ներողություն եմ խնդրում, իրոք երևի լավ չհնչեց մեկնաբանությունից, բայց հասկացաք ինչ նկատի ունեի։ Որ ասում եք նաև բարեվարքությունն է հաշվի առնում, կարող եք մի քիչ մանրամասնել, կոնկրետ ինչ մասերով։ Չէ, չեմ կարող, ընդհանուր բարեվարքության մասին է խոսքը, բայց ոչ միայն բարեվարքության, ընդհանրապես թե պրոֆեսիոնալ որակների եւ ամեն ինչ։ Էֆեկտիվությունը նախորդ գործունեության եւ այսպես շարունակ։ Պարոն Ռուբինյան, Կայա Կալասի հայտարարության հետ կապված ԵՄ-ին, որ դիմել է արտաքին ազդեցության վերաբերյալ, ինչ սպառնալիքներ եք նկատի ունեցել, ինչ եք դրել դրա հիմնավորման հիմքում։ Ուզում եմ մի քանի սպառնալիքի մասին իմանալ։ Դե սպառնալիքները հայտնի են, այսինքն դու չեք տեսնում, որ Հայաստանի ներքաղաքական դաշտում կան դրսևորումներ, որոնք կարող են մեկնաբանվել որպես միջամտության փորձ, կամ չեք տեսնում, որ ապատեղեկատվական արշավներ են տեղի ունենում մեր լրատվական դաշտում։ Չեք տեսնում, որ օրինակ, չեք տեսնում, օրինակ, որ բացվում են կայքեր, բառից բուն իմաստով, ասենք, 2 օր կայք է բացվում, մի հատ անգլալեզու, որտեղ ինչ որ սենսացիոն fake լուր են գրում, օրինակ, չգիտեմ, Փաշինյանը Կանադայում տուն է գնել կամ ինչ են ասում, Հայաստանում Էրդողանի հրամանով կառուցվելու է 12 մսկիթ։ Այս լուրերը ինչ որ նորահայտ անգլիալեզու կայքում գրվում են կամ ինչ որ թուրք լրագրող է գրում, մի վայրկյան, մի վայրկյան։ Օրեր անց, օրինակ, դա հայտնվում է մեր հայկական լրատվամիջոցների էջերում։ Չէ, էլի կարող են լինել, կարող է լինել, չգիտեմ, ապօրինի ֆինանսների օգտագործում։ Չէ, ինչ կա, որ հիմա ռեալ անհանգստացնում է իշխանությանը։ Ախր հարցը անհանգստացնել, չանհանգստացնելու մասին չի։ Տեսնում ենք հավանականություն, որ կարող է լինել միջամտության փորձ եւ այդ միջամտությունը կանխելու մեր գործիքակազմը մեծացնում է։ Որտեղից միջամտության փորձ։ Տարբեր տեղերից։ Եվրամիությունից ասում են Ռուսաստանից, կիսում եք իրենց։ Ես չեմ լսել, որ իրենք այդպիսի բան ասեն։ Ես ասում եմ ցանկացած արտաքին միջամտության փորձ։ Բայց մեր իրավապահները չեն կարող դա կանխել։ Մեր իրավապահները չեն կարող։ Կարող են, բայց իրենք պետք, բայց հո Եվրամիության իրավապահները չեն գալու կանխել։ Պարզ չի, որ մեր իրավապահները պիտի կանխեն։ Խոսքը փորձի փոխանակման, չգիտեմ, մեթոդների փոխանակման մասին է։ Պարոն Ռուբինյան, վարչական դատարանը որոշել է, որ 20 թվականի ռազմական դրության ժամանակ կառավարությունն անհիմն է արգելել հավաքներն ու քննադատությունը։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում, արդյոք չափազանցված չի եղել այդ շրջանում ընդդիմադիրներին թույլ չտալ միտինգներ անել։ Դատական գործի մասով չեմ մեկնաբանի, որովհետև վերջին ատյանին չի հասել, որ որքան հասկանում եմ, տեսականորեն կարող է եւ բողոքարկվել վճռաբեկ դատարանում։ Իսկ քաղաքականապես, եթե հարցը քաղաքական առումով եք տալիս, արդյոք ես համարում եմ, որ 2020 թվականին համաչափ չի եղել, չեն եղել սահմանափակումներ, չէ, չեմ համարում, ես համարում եմ, որ պատերազմական իրավիճակում այդպես էլ պիտի լինի։ Դատարանի այս բանը հետևություններ չեք անում, որ սահմանափակվել են։ Դե նոր ասեցի, որ դատարանի մասով չեմ մեկնաբանի, որովհետև դեռ վճռաբեկ տեսականորեն կարող է վճռաբեկ դատարանում բողոքարկվել։ Պարոն Ռուբինյան, Երկու շաբաթ առաջ, երբ հրապարակվեցին Լեռնային Ղարաբաղի բանակցային փաստաթղթերը, այդտեղ բացակայում էր QST-ի բանակցային փաստաթուղթը։ Ընդդիմությունից արձագանքելով ասացին, որ հրապարակեք այդ փաստաթուղթը։ Դե չկա, թող իրանք հրապարակեն։ Այո, եւ պատասխանը կառավարության եղավ այն, որ իրենց տիրապետության տակ նման փաստաթուղթ չկա։ Նախկին դեսպանատում փոխդեսպան Լյունիկ Աղաջանյանը օրերս հայտարարել էր, որ ԵԱՀԿ դեպոզիտարիայում կա այդ փաստաթուղթը եւ ցանկության դեպքում դուք կարող եք հարցում անել եւ այդ փաստաթուղթը ստանալ։ Հետաքրքիր է, այս ընթացքում փորձել եք։ Չգիտեմ, առաջին անգամ եմ լսում եւ ձեր նշած անձի որևէ հայտարարության ես երբևէ լուրջ չեմ վերաբերվել եւ լուրջ չեմ վերաբերվում եւ զարմանում եմ, որ ոնց է այդպիսի անձը ընդհանրապես դեսպան եղել։ Դա շատ խոսուն է Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի վերաբերյալ։ Այդուհանդերձ, պարոն Ռուբինյան, այդ փաստաթուղթը հայտնաբերելու ուղղությամբ կառավարությունը Այդ փաստաթուղթը կառավարությունը հրապարակել է այն փաստաթղթերը, որոնք կան իրենց տիրապետման ներքո, այսինքն իրենց մոտ ինչ կա, հրապարակվել է, ինչ չկա, չի հրապարակվել, որովհետև չկա։ Եթե Քոչարյանը պնդում է, որ այդպիսի փաստաթուղթ կա, թող հրապարակի։ Ոչ պաշտոնական պաշտոնյաների սևակոպիայից մի հատ։ Չէ, ինքը չի ասել դա ինչ է։ Ես երբ որ իրեն հարցրեցի, ասի դա օրիգինալից արված սևակոպիայի մեջ հրապարակել։ Դե չգիտեմ, թե ուրեմն մանրամասնի ինչ նկատի ունի, այդ ինչ փաստաթուղթ է, չգիտեմ, չեմ տեսել ես իր հրապարակած։ Եթե այլ հարցեր չկան, շնորհակալություն։